Հանկարծ է սահացիկ ունենալը դեռևս չի նշանակում լավ լուսանկարիչ լինել, պետք է սուր աչք ունենալ եւ շրջապատում նկատել ամեն ինչ։ Լուսանկարիչ Հայկ Մելքոնյանը Գորիսեցի հետաքրքրված երիտասարդներին ներկայացնում են լուսանկարչության հմտությունները։ Դասընթացի մասնակիցներին ներկայացվել են ֆոտոշարք ստեղծելու սկզբունքներն ու փուլերը։ Նախաձեռնությունն իրականացվել է Հելսինկիան քաղաքացիական ասամբլեա հայկական կոմիտե հասարակական կազմակերպության կողմից վստահության վերականգնում ծրագրի շրջանակներում։ Լուսանկարիչ Հայկ Մելքոնյանի Խոսքերով նման նախաձեռնությունները միտված են նրան, որ երիտասարդների շրջանում գեղեցիկը նկատելու ցանկությունը մեծանա։ Ինձ համար ամենակարևոր կլինի ոչ որ Գորիսեցիները դառնան լուսանկարիչ, այլ որպեսզի շրջակա աշխարհին ուրիշ հայացքով նայի, ուրիշ աչքերով նայի եւ պատկերը հասկանա, որ այն ամենը, որը իրենց շուրջ կա, բավականին հետաքրքիր է եւ դա իրոք արժի գնահատել։ Դասընթացի մասնակիցները եւս կարեւորել են նախաձեռնությունն ընդգծելով, որ հիմա իրեն շրջապատող իրականությունը բոլորովին այլ աչքերով գնային։ Դեռ հենց պետք է մարսեմ այս ստացած գիտելիքներս, բայց հասկացա, որ շատ հետաքրքիր բաներ կա, որ իրոք չենք նկատում ու պետք է նկատենք։ Դասընթացի մասնակիցները նաև գործնական առաջադրանքներ կկատարեն։ Առաջիկայում նրանց աշխատանքները կներկայացվեն ցուցահանդեսում։ Կարևոր է նրանով, որ կարողանանք ցուցահանդեսի ժամանակ բացահայտել Գորիսի գաղտնի գեղեցիկ կողմերը։ Սերունդների երկխոսություն խորագիրը կրող ցուցահանդեսը նախատեսվում է կազմակերպել հոկտեմբեր ամսվա ընթացքում։